Բարի լույս իմ շատ սիրելի հետևորդներ ջան։ Հուսով եմ, որ բոլորդ լավ եք, սիրելիներս։ Այսօր էլ ամեն օրվա նման աշխատանքից ճանապարհը չեմ բռնել, բռնել եմ պոլիկլինիկայից ճանապարհը։ Քիչ անալիզներ ունեմ տված, լա գնամ տնամ, ինչ կարդի են իմ անալիզները, սիրելի հետևորդներ, հետո նորից կմիանանք։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, դե ահա քիչ ժամանակ չէի տվել անալիզներ։ Այսօր աշխատանքից ուշ եմ գնում, ուշանում եմ, դե ասել եմ իհարկե, մեկը մեր Էվիկը ուշ ա վեր կենում, ժամը 10:10, դա как раз կհասցնեմ, որ գնամ, հիմա գնամ տենեմ, ինչ ա, ինչ անալիզներս, ինչ դեղ են դուրս գրում, ինչ դեղ եմ առնելու, որտեղ պրոբլեմ ունեմ, սիրելի հետևորդներ, հենց էլ չի որ տարել, տվել եմ, ես լավ եմ, տարել տվել եմ, տենամ ինչ ա։ Բոլորս էլ պետք է անալիզներ հանձնենք որոշ ժամանակ, եթե ինչ-որ մի բան զգում ես, իսկ եթե ուշացնում ես, հետո արդեն ուշ ա լինում ու ասենք թե բուժելը շատ դժվար ա լինում, սիրելի հետևորդներ ջան։ Տես հասա ես պոլիկլինիկայի, հետո նորից կհանդիպենք։ Հիմա իմ ճանապարհին եմ արդեն, պոլիկլինիկայից դուրս եկա, եկել եմ ավտոբուսով, արդեն տեղ եմ հասնում։ Հենց տոշնի ժամանակին էլ հասնում եմ, ժամը 10-ին կլինեմ տունը, կհասնեմ։ Սել այսպես։ Հետևորդներ ջան, դե սուրճ ենք խմում։ Վայ, անջատեցի։ Այ քեզ բա։ Եկա հասա տուն, սիրելիներս։ Օ, վրա հասավ սուրճը։ Հազիվ էտա գործից բանից պրծա, վերջացրեցի, ասի սուրճ դնեմ, միասին խմենք, դուք էլ դրեք, սիրելի հետևորդներ ջան, որ միասին խմենք։ Դե մինչև մեր սուրճը օգտագործ խմելը, ստեղ ուրիշ գործ ունեմ անելու։ Կանաչի եմ մաքրելու է, որ խառը կանաչի է երեկ բերել մեր Մարինեն, խառը կանաչի եմ մաքրելու։ Հա, բա ինչ, բա, մի հատ էլ էս մազերս հավաքեմ։ Ահ, սիրելի հետևորդներ ջան, մազերս էլ հավաքեցի, մազերս մի քիչ թափված ոնց որ նորմալ չլինի, որ գործ անես։ Իջե մեր սուրճ եփի, մենք էլ բան կանենք։ Մեր կանաչին կմաքրենք, խառը կանաչի։ Բայց չէ, ինչ ուզում ա լինի, մաղադանոսի պոչերը, բանա, կոշտ ա։ Բայց սրանը ոնց որ լեզուս բռնվեց։ Փեթացած չի, լավն ա, ասենք ջրիկ ճաշում կարանք կտրտենք, կեփի, ափսոս ա չեմ կտրտում, սա ջրիկ ճաշի ժամանակ կտրտեմ։ Մի քիչ այնքան որ գլխի յանից կտրում եմ, մի քիչ կտրեցի ու վերջ։ Կդնեմ ջրի մեջ, մի քիչ փափկի, որ այդ ցեխա, հողա, մողա թափվի վրայից։ Ուրեմն մի հատ հետևորդ, սիրելի հետևորդներ, ես որ ասում եմ, անեն չի որ ասենք նեղվում եմ, որ այդ հետևորդը ինչի ա տենց արտահայտվում, ես ավելի լավ եմ զգում։ Հետևորդ գրել էր, որ ոնց ա զզվում ինձնից։ Ազիզ ջան, ցի ջահել ես, Ազիզ ջան, ջիգար ջան, ես քեզ ջանով կխոսամ, մի նայ իմ հոլովակը։ Եթե կին ես, եթե իմ հասակին ես, չեմ խնդրում, որ նայես, մի նայի, ոչ էլ զզվի ինձնից։ Ես այդքան էլ զզվելի չեմ, եթե այ կնիկ, մի բան արա, մի խանգար, ես դե խոսում եմ։ Մեկը գիտի իրան հետ եմ զրուցանում։ Հա։ Դու ինձնից զզվում ես, ես քեզ սիրում եմ, արխայի։ Եթե չես ուզում, իմ հոլովակը մի նայի, բայց մինչև որ դու կնայես, չես նայի, ես քեզ ուղարկել եմ սև ցուցակ։ Մի նայեք, ովքեր ինձնից զզվում են, թող իմ հոլովակը չնայես, սիրելի հետևորդներ ջան, խնդրող չկա։ Ով կնայի, նա ապրի, զորանա, ոնց ասեմ, զորանա, շնորհակալություն, ով նայում ա, նրան շատ սիրում եմ, ով էլ չեն նայում, ոչ մի բան չեմ ասում, իրավունք էլ չունեմ, բայց թող իրանք էլ ինձնից չզզվեն։ Եթե զզվում են, թող չնայեն, բայց ոնց որ, ոնց գիտեմ, այդքան էլ զզվելի չեմ ես։ Ես եմ պատկերացնում, թե այդպես է, սիրելի հետևորդներ ջան։ Ինչ որ այ ամեն տեսակ մարդ էլ կա, դրանց որ հաշվի առնես, էնի գիտես թե իմացավ թե ինձի ես իմ ինչ նեղացա, նստելու եմ, լաց լնեմ։ Ասեմ, վայ, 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 ես ինչ եղավ։ Էս աղջիկը, աղջիկա հարսա, կինա, չգիտեմ, մեծահասակ ա, ինձ չի սիրում, բայց ոնց կլինի, որ դու ինձ սիրես, ազիզ ջան։ Հակառակը, ես քեզ սիրում եմ։ Աստված ինչ է ասում, մեր Տեր Հիսուս Քրիստոսը, մեր Տեր Հայրը ինչ ասում, սիրեք իրար։ Երբ որ ատում ես մի մարդուն, դու շատ դժբախտ մարդ ես, երբ որ ատում ես, այդ մարդուն չես ուզում, ոչ էսյան ասա, ոչ էնյան ասա։ Ես քեզ ոչ մի վատ բան չեմ ասում, ես թողնում եմ դա Աստծուն։ Հա, մեր սուրճն էլ եփվեց, սիրելի հետևորդներ ջան։ Ահա, գնանք մեր սուրճը խմենք, եփենք, ասա քանի անգամ ես եփելու, այ կնիկ, ասա է։ Վերջը, սիրելի հետևորդներ ջան, սպասես մի Էվիկի բաժինը տամ, ես իմս հով եմ խմում, մի քիչ զրուցենք իրար հետ։ Ես բանա, կգամ հետո կասեմ քեզ։ Այնտեղ իմ հոլովակում ես զրուցում եմ, Էվո ջան, իմ նայողների հետ եմ խոսում, հետո, հա, հետո քեզ կասեմ, հետո ա որ ինձնից զզվում ա։ Մեր Էվիկը շատ անհանգիստ ա, հետո ա որ ինձնից զզվում ա։ Բա, սիրելի հետևորդներ ջան, բա, մեր Էվիկն էլ ասում, հետո ա քեզնից զզվում։ Հա, սիրելի հետևորդներ ջան, ինչ ասեմ, բա չեք ասում, գնացիր անալիզներիդ համար, բան չես խոսում։ Ով, ասում ա, դե չմեծանաս։ Այսինքն մեծանաս, բայց պրոբլեմ չունենաս, բայց ոնց կլի չունենանք։ Ոնց որ ասում ա, տարիքին համեմատ նորմայի մեջ ա։ Այ, դե փառք Աստծու, սենց էլ որ ապրենք, էլի գոհ ենք։ Մեր Աստծո ձեռքին ա մեր կյանքը, ինչքան կյանք ա տվել, այդքան էլ կապրենք։ Դե չնեղվենք, ասենք ես խի, ասենք դեր ինենց ա, բայ սենց կլինի, ինենց կլինի, իմ պետք վերջ։ Որտեղ կգա օրը, այնտեղ թող գա վերջ։ Դե գնանք մեր սուրճը խմենք, սիրելիներս, դե այսօր էլ կտեսնեմ ինչ ենք պատրաստելու միասին, սիրելիներս։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, բանա, կանաչս էլ չորացավ, ստեղ հին մաղադանոս էլ ունեմ, ինչ եմ որոշել անեմ։ Ասենք շուտ-շուտ այդքան շատ չեմ օգտագործում կանաչին, կբերեմ էս հինը, դեղինները տնամ քիչ դեղին կա, մեջից կհանեմ, կջոկեմ ու բան կանեմ, կբերեմ, կտրտեմ մանր, վրեն աղցանեմ տարայի մեջ, կդնեմ սառնարանը, որ չփչանա։ Սա դնենք մի կողմի վրա։ Սա այսպես։ Հիմա ինչ ենք անում։ Ուրեմն ձուկ ունեմ, սիրելի հետևորդներ, ձուկ ունեմ և ուզում եմ տապակեմ և ուզում եմ եփեմ։ Հիմա չգիտեմ որը սկսեմ, որը սկսենք, որը թողնենք, երկուսն էլ, բայց պատրաստելու եմ։ Առաջինը բերեմ, եփեմ։ Հատ վառենք, ափսոս տունը պիվա չկա, որ պիվով եփեի կամ գինով, հալա տենամ Էվիկս ունի գինի։ Էվո, էս սեղանի տակինը գինի ա, թե ինչ ա պանկեքի մեջինը։ Գինի ա, բերեմ գինիով եփեմ ձուկը։ Համով ա լինում։ Հա, գինով չանեմ։ Հա։ Հա, չի ուզում Էվիկս գինով, բայց դե բայց դե։ Չէ, էսի հիմա եսի որ ժամանակվանից կարող ա լավը չլինի, էլի, ոնց որ հին էր։ Լավ, ջրով կպատրաստենք, հարց չկա։ Շատ ջուր պետք չի, սիրելի հետևորդներ ջան։ Լավ, որ կարենամ փայտիկներ կտրեմ, փայտիկներ դնեմ տակը։ Չգիտեմ որտեղ տեսա ուներ, թե չուներ։ Իմ փոքր փայտիկներ ա լինում, որ դրանով ու ջուր շշեր ա խորովածել են անում։ Չէ, չտեսա։ Ուրեմն ինչ կանեմ։ Նոր որոշեցի։ Կբերեմ գդալները կդնեմ, որ փայտից ելներ ավելի լավ կլիներ։ Դե հիմա որ փայտիկ չկա, այսենց գդալները կդնեմ և ձուկը կդնեմ գդալների վրա, սիրելի հետևորդներ ջան, ահա սենց դնեմ, որ երևա, երևա։ Դեմ գդալ տանեմ։ Արդեն ջուրը եռում ա, չնայած ձուկը մի քիչ էլ ստեղ աղ ցանեմ, ձուկը չնայած աղոտ ա, երեկ եմ լվացել, աղ եմ դրել, բայց լավ, ոչինչ, մի քիչ էլ աղ այնտեղ գցեմ, հիմա տակը ցածրացնեմ, արդեն ինքը սկսեց եռալ ջուրը։ Մի քիչ էս սոյայից գցեմ, ավելացնեմ ջրի մեջ, էս սոյան էլ ա լավ արամատ տալիս, այսինքն ձկան վրա կավելացնեմ։ Կետրոնում դնեմ, որ տարածությունը պահի, գդալները չհեռանան իրարից։ Երկուս։ Երևի գլխի մասերը դնեմ եռան, իսկ էս պոչի յաները ու էս մեջքի յաները կտապակեմ։ Տեղավորի։ Տեղավորի։ Ինչը չեմ ավելացրել։ Վստակը ցածրացնենք։ Լավրովի լիստ չեմ դրել։ Լավրովի լիստ, սև պղպեղ կավելացնեմ։ Սա ջրի մեջ ավելացնեմ։ Չկա է, տենամ կհիշեմ, մեր տունը լավրովի լիստ ունեմ։ Հետս բերեմ, մի թոմ ալուր էլ պիտի բերեի, մոռացա։ Գնում եմ տուն, մոռանում եմ։ Լավրովի լիստը դնեմ տակը։ Էս սոյից էլ ձկան վրա կավելացնեմ ավելի շուտ։ Արամատ ա էլի տալիս։ Շատ լավ արամատ ա տալիս, սիրելի հետևորդներ։ Ստեղ ես կանաչիների մեջ ունեմ թարխուն։ Թարխուն էլ կդնեմ արանքները փորի մեջ։ Չնայած էս փայտերն էլ դնենք, բան չունի, վնաս չունի, կարևորը, որ իրան Համը տա, սիրելի հետևորդներ ջան։ Ասեմ էլի կգտնեմ մի հատ էլ, հա, գտա։ Իսկ թվում է էլ բան չկա, մեկ է սև պղպեղ պետք է ավելացնեմ։ Մեկ է սև պղպեղ։ Դե բերանը կփակենք, կծածկենք, ահա, գոլորշի մեջ ինքը դանդաղ եռա։ Չէ, աղի համը լավ է։ Պետք չի անհանգստանանք աղի համար։ Հիմա այս մնացածն էլ մի քիչ տակը ջուր կա։ Դերից քամենք, քամենք ու սև պղպեղ բան ավելացնենք, կարմիր որ տապակ է։ Չեմ միացել ստեղ։ Հիմա չգիտեմ ձայնագրվել ա, թե չէ։ Սիրելի հետևորդներ ջան, ուրեմն ես որ պիտի տապակեմ, սև պղպեղն ավելացրել եմ, մի քիչ էլ կարմիր պղպեղ ավելացնեմ։ Աղը չնայած ցանած ա, բայց մի քիչ էլ ավելացնեմ։ Մի քիչ էլ բուսայուղ ավելացնեմ ու խառնենք իրար, որ համերը խառնվի։ Ահա, սիրելի հետևորդներ, մանեկա ձեռով չճարեցի, յանում պտի առնեի։ Հիմա ձեռս մտցրի տոպրակի մեջ ու խառնում եմ։ Սիրելի հետևորդներ ջան, պատրաստ է։ Ակցիվ զիբիլը գնա։ Թավան բերեցի, սիրելիներս։ Մի քիչ է բուսայուղը ավելացնենք։ Հերիք։ Թողնենք տաքանա։ Սիրելի հետևորդներ, արդեն եփվում ա մեր ձուկը, բայց որ սև պղպեղ եմ ցանել, երեսին ա մնացել։ Ուզում եմ, քանի շատ չի եփվել, մի հատ շուռ տամ ձկներս։ Չնայած շուռ չեն տալի, բայց ես սխալ վարվեցի։ Պետք է ձկան հետ սև պղպեղը խառնեի, նոր դնեի, որ եփվեր։ Դե ոչինչ, հնարը կգտնենք։ Այնց չի որ չենք կարա գտնենք։ Հələ այդքան էլ լավ չի եփվել։ Եփվելու վրա է, սիրելիներս։ Ահա։ Տեսեք, սաղլամ ա, անենք չի որ խառնվեց իրար։ Դե դնենք մի քիչ էլ եփվի, երևի մի 5 րոպեից արդեն պատրաստ ա մեր ձուկը։ Կարող ենք տեղափոխություն կատարել, այս մեկը բերենք ստեղ, իսկ սրան տանենք այնտեղ, որովհետև ստեղ կրակը մի քիչ ավելի ուժեղ ա, մեր տապակելու համար ստեղ ա հարմար։ Այդ թողնենք տաքանա, ճիշտ ասած պետք է ալյուրի մեջ թաթախեինք, բայց մոռացել եմ ալյուր բերեմ։ Ինչ անեմ, չգիտեմ։ Առանց ալյուրի կանենք, ոչինչ։ Պետք է երևում ա մի հատ թղթի վրա պետք է գրեմ, բան անեմ։ Դնեմ սումկես, որ հիշեմ ալյուր բերեմ։ Հիմա Դե սպասենք կարմրի։ Սիրելի հետևորդներ, ոնց որ մեր ձուկը արդեն խաշվել է։ Ասվածական ածքերը որ դուրս է գալիս, արդեն ձուկը խաշված է։ Ահա, մեր ձուկը խաշված է, սիրելիներս, այս թող մնա մի կողմի վրա։ Սպասեք մինչև տապակվի։ Հիմա մինչև որ մեր բանը ձուկը կտապակվի, մենք կամաց-կամաց մեր մաղադանոսը կտրտենք։ Եթե որ մի քիչ էլ մնա, կփչանա, ափսոս է։ Մանր, մանր, ինչքան կարող եմ, այնքան մանր կկտրտեմ։ Էս էլ կտրել է, ինձնից ա ուզում, вообще լավ չի կտրում։ Ուր է այն կարմիր պոչովը, կարմիրա, կանաչա, թե որ էսի կտրվի, կտրի, տենանք կկտրի։ Հա, էսի լավ ա կտրում։ Էս փոքր դանակները շատ լավ են կտրում։ Այ էս դանակները։ Հիմա էսի դնենք, ահա, որ շատ կողքերանքը չկեղտոտի, ավելի լավ ա բերանը փակենք ձկան, համ էլ ավելի շուտ կտա։ Սիրելի հետևորդներ, հեսա էսի մեր խաշած ձուկը, սա էլ մեր կարմրացրած, տապակած ձուկը։ Երկուսն էլ պատրաստ են, երկուսն էլ շատ համեղ են, երկուսի համն էլ տեսել եմ, սիրելիներս։ Էս էլ կանաչին ա, այսօրվա, որ լվացել, մաքրել եմ։ Հիմա սա սրբիչում կփաթաթեմ, կպահեմ, որ կտեսնեմ արդեն ուզում ա փչանա, որ արդեն թռռում է, այս սրան նման սենց կկտրտեմ, կլցնեմ տարայի մեջ, աղը կլցնեմ ու կդնեմ սառնարանը, որ հետո օգտագործենք, սիրելի հետևորդներ ջան։ Սա էլ այսպես։